Իմպիչմենտի մասին իմ պատասխանը։ Նամակ եմ ստացել։ Սկզբում ասում էին ուլտիմատում նամակ։ Պատասխանում եմ հրապարակավ։ Պառլամենտական երկրներում, որտեղ ուժերի հարաբերակցությունը պարբերաբար կարող է փոխվել, իմպիչմենտը նույնիսկ փոքր սխալի դեպքում վարչապետին անվստահություն հայտնելու իրավական գործիք է։ Այդպիսի՞ն է Հայաստանի պառլամենտը։ Ոչ։ Հայաստանում մեկ մարդու և մեկ խմբակցության բացարձակ իշխանություն է, մեկ մարդու դիկտատուրա քաղաքական մեծամասնություն ՔՊ-ի վրա։ Այսօրվա Հայաստանում իմպիչմենտի գործընթացը հնարավոր է և պետք է սկսել միայն այն ժամանակ, երբ երկրում կա իրական երկիշխանություն, երբ այս իշխանությունը չի տիրապետում իրավիճակին, թելադրողը փողոցն ու ընդդիմությունն են, երբ ուժային կառույցները չեն համարձակվի արյունահեղության հրաման կատարել։ Այսօր նման իրավիճա՞կ է։ Ոչ։ Վերջերս ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Դավիթ Հարությունյանն էլ էր ասում. Հայաստանում իմպիչմենտը հնարավոր է միայն այն դեպքում, երբ առկա է հզոր հանրային ճնշում։ Պե՞տք է փորձել նման իրավիճակ ստեղծել։ Այո։ Կա մեկ այլ մեկնաբանություն։ Փորձառու Դավիթ Հարությունյանը ասում է. նախաձեռնողները պրիմիտիվ չեն, ճկուն են և, իր կարծիքով, իրական նպատակը վարչապետի միասնական թեկնածու որոշելն է, առանց որի հնարավոր չէ իմպիչմենտ սկսել։ Եթե իրոք այդպես է, այդ նպատակով էր պետք նախաձեռնություն քննարկումներ սկսել։ Միասնական թեկնածուն որոշվելու է կամ փողոցում, հզոր ճնշման արդյունքում, կամ ընտրություններով։ Քայլերի հերթականությունը խառնելը ավանտյուրա է կամ սադրանք, կամ այլ նպատակ է հետապնդում։ Ի՞նչը կարող է լինել նպատակը։ Փորձել շանտաժի ենթարկել Հայաստան խմբակցությանը, կամ ասեք, իմպիչմենտի են գնում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի թեկնածությամբ, կամ ընդունեք՝ Ռոբերտ Քոչարյանը ձեր թեկնածուն չէ։ Էդգար Ղազարյանը, Նարեկ Մալյանը պարբերաբար երգում են. Ռոբերտ Քոչարյանը ռեսուրս չունի, ինձ հետաքրքիր է, ումից են փոխառել այս միտքը, Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշինքի ղեկավարը չէ։ Ես հստակ հնչեցնում եմ Ռոբերտ Քոչարյանի անունը որպես վարչապետի թեկնածու Հայաստան խմբակցության կողմից, ասում է Էդգար Ղազարյանը։ Էդգար Ղազարյանը հանդիպել է երկրորդ, երրորդ նախագահներին, Բագրատ Սրբազանին։ Մամուլում Էդգարին հղումով հրապարակում եղավ, որ միայն երկրորդ նախագահը չի ողջունել հենց այսօր իմպիչմենտ սկսելու գաղափարը։ Հարգելի լրագրողներ, հաշվեք, ես գիտեմ, չգիտեմ նախագահների հետ զրույցների բովանդակությունը։ Երրորդ նախագահը ողջունել է հենց այսօր իմպիչմենտ սկսելու ծրագիրը։ Թող Էդգարը ասի։ Եթե ասաց ողջունել է, ես առաջարկում եմ «Պատիվ ունեմ» խմբակցությանը սկսել թեկնածուի անունը տալ։ Ասում են, թող Հայաստան դաշինքը առաջարկի Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը, «Պատիվ ունեմը» Արթուր Վանեցյանի։ Արթուր Վանեցյանը ի՞նչ կապ ունի «Պատիվ ունեմ» խմբակցության հետ։ Իմ համոզմամբ, ստորակետ, Հայաստան խմբակցության առաջնորդը երկրորդ նախագահն է, «Պատիվ ունեմինը» երրորդ նախագահը։ Ինչու եմ խնդիրն այսպես ձևակերպում։ Հանրապետական մեր գործընկերներից այսօր իմպիչմենտ սկսելուն բազմաձայն հավանություն տվողներ կան։ ՀՀԿ-ում դերակատարում ունեցող հարգելի Արտակ Զաքարյանը ասում է. իմպիչմենտը հնարավորություն կտա ապագա կառավարությանը չեղարկել այսօրվա իշխանության որոշումները, բացի դրանից, ընդդիմադիր թևերին միավորման կտան։ Հայկ Մամիջանյանը ասում է. իմպիչմենտը հնարավոր է, բայց այս պահին մենք թեկնածու չունենք։ Էդգար Ղազարյանին գնահատում եմ։ Աշխատասեր է, հումորով, համառ է, հիանալի նմանակումներ է անում։ Բայց չափազանց շատ է խոսում, ինչը լավ հատկություն չէ, համառ սևեռումներ ունի, ինչը ևս լավ տեղ չի տանում։